Մարդկային ուղեղը պարզապես օրգան չէ։ Այն գերհզոր քվանտային համակարգիչ է, որը ամեն վայրկյան ծրագրավորում է մեր իրականությունը։ Այն անդադար կլանում է և վերծանում է միլիոնավոր տվյալներ, սկսած մեր կենսաբանական ռեֆլեքսներից և մանկության ամենախորը տրավմաներից, վերջացրած բարդ սոցիալական խաղերով։ Այն ամենը, ինչ մենք համարում ենք անձնական զգացմունք կամ բնավորություն, իրականում այս համակարգի մշակված արդյունք է։ Բայց ամենահետաքրքիրը կատարվում է այն ժամանակ, երբ մենք քնում ենք։ Ենթագիտակցությունը չի հանգստանում։ Օգտագործելով կուտակված ինֆորմացիան, այն ստեղծում է վիրտուալ սիմուլյացիա, որը մենք անվանում ենք երազ։ Դա պատկերների խառնուրդ չէ պարզապես։ Դա ծածկագրված, գերճշգրիտ հաշվետվություն է, ուղղված մեր ակտիվ բանականությանը։ Եթե առավոտյան դուք հիշում եք ձեր երազը, դա նշանակում է մեկ բան. համակարգը բախվել է ինֆորմացիոն պակասի և պահանջում է ձեր գիտակցված վերլուծությունը։ Իսկ երբ այս գործընթացին միանում է մաքուր ինտուիցիան, սիմուլյացիան վերածվում է մոգության։ Բայց դա արդեն այլ խոսակցության թեմա է։